տեսնել այս աշխարի վրա որևէ ուժ, որ բնաճնջի այս սերունդը, այս փոքր ցեղին, այս ժողովուրդը, որում պատմությունը վերջ կտած է, և պատերազմները հաղթված, գառույցները փշրված, քրագանությունը չէ գարտացված, երաշտությունը չէ լսված, և աղոթքները չեն պատասխանված. Համարցակեցեք բնաճնջել այս սերունդը, քանդեցեք Հայաստանը, դեսեք թե գրնակ, ակսորեցեք իրենց դուներեն թեպի անապատները, ցկեցեք առանց հացի և ջուրի, այրեցեք անոնց դուներն ու եկեղեցիները, դեսեք թե անոնք ինչպես պիտի վերածնին, դեսեք թե անոնք ինչպես գրգին պիտի խնդան, համարցակեցեք բնաճնջել զիրենք. Right, got that?